սիրելի հեռուստադիտողներ, կրկին ես եմ եթերում եւ բնականաբար սպորտը։ Ես մեծագույն սիրով ներկայացնում եմ մեր սպորտի վարպետներին, մեր երիտասարդներին, մարդկանց, ովքեր ամեն կերպ փորձում են բարձր պահել մեր դրոշը, մեր սպորտը եւ ներդրում կատարել սպորտի զարգացման մեջ։ Եվ այսօրվա իմ հյուրը բացառիկ լեգենդար մի հյուր է, որին երկար պիտի ներկայացնեմ եւ մեծ սիրով։ Սպորտի վարպետ, օլիմպիական ոսկե մեդալակիր, ֆուտբոլում հատուկ ներդրման համար ոսկե մեդալակիր, ինչպես նաև Երևանի քաղաքապետարանի եւ ազգային ժողովի կողմից ոսկե մեդալակիր, ֆուտբոլի ֆեդերացիայի կողմից ոսկե մեդալակիր, Արմեն Սարգսյանի կողմից շնորհվել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր գործի կոչում, Երևանի ֆիսկուլտ ինստիտուտի պատվավոր պրոֆեսոր, խաղացել է օլիմպիական երիտասարդական հավաքականում։ Ես կարող եմ շարունակել այս թվարկումը, իմ հյուրը Սերգեյ Բանդարեյկոն է։ Ես անչափ շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար, ինձ համար մեծ պատիվ է ձեզ հետ ունենալ այս գեղեցիկ հարցազրույցը։ Նախ ուզում եմ շնորհավորել ձեր 74-րդ տարեդարձի կապակցության, որը բոլորովին վերջերս էր նոյեմբերի 9-ին։ Եվ ի ուրախություն մեզ բոլորիս պիտի ասեմ, լինելով ազգությամբ ուկրաինացի, դուք մշտապես Հայաստանում եք, խաղում եք Հայաստան, խաղացել եք Հայաստանի հավաքականի թիմում, նաև հոգացավ, սրտացավ մոտեցում եք ցուցաբերել, թե սպորտում և նաև հոգատար մոտեցում եք ունեցել հայ ազգի նկատմամբ, ինչպես ստացվեց, որ ուկրաինացի երիտասարդը որոշեց խաղալ Հայաստանում, Հայաստանի հավաքականում։ Նախդեւ առաջ բարև ձեզ, հարգելի սիրելի հայ ժողովուրդ, շնորհակալ եմ ձեզ դից, հարգելի սիրելի նանա ջան։ Իմ պատմությունը շատ արդեն մարդկանց հայտնի է, որտեվ ֆուտբոլասերները հիմնականում գիտեն, ես ծնվել եմ Ուկրաինայում, բայց 4 տարեկանից մամայի եւ եղբայրիս հետ մենք հայտնվանք Հայաստանում ծնողների բաժանվելուց հետո։ Ես ինձ որոշում չէի կայացել, որ ես ֆուտբոլիստ կդառնամ։ Ուղղակի փուճու ժամանակվանից ես զգացի, որ ֆուտբոլը իմ համար մի հատ ուրիշ ձև է, որ իմ էներգիան ամենի չէ, ես կարամ այդտեղ օգտագործեմ, ներդնեմ։ Ու շատ շնորհակալ եմ իմ Աստծուն, բոլորիս Աստծուն, որ մանկությունից ինձ լավ մարդիկ հանդիպան։ Ու բոլոր հայ մարդիկ, այդ մարդիկ, որ ինձ հանդիպան, մարզիչներս, Դեդեյանից սկսած, Հակոբ Չալիկյանից, արտակարգ հոյակապ մարդիկ էին։ Եվ ֆուտբոլի կարիերան, ասենքս հետ ինեցեղը, որ ես Հայաստանում բոլոր աստիճանները ֆուտբոլային, որ կար, ես բոլորն անցել եմ։ Այո։ Էդ է այնտեղ երրորդ բորն է Արմենիա, հետո Տարիկայինա, հետո երկրորդ ես դառնում, հետո արդեն առաջին, հետո Սպարտակիադա Շկոլեկը ՎՍՍՌ մասնակցեցինք, լավ հաջող խաղացինք, որ եկանք հետ, արաքս Երևան կար այն ժամանակ բխմբի թիմեր, մեզնից 6 հոգու միանգամից այդ թիմի հետ միացրեցին, բավականի հաջող ստացավ այդ միացումը։ Բայց ես 3-4 ամիս հաղալից հետո թիմի արդյոք թիմի ադմինիստրատոր Սյոման Իսրայելյանը մոտիկացավ, ասեց ընկեր Բանդարենկո, դենց ինքը դենց էր ճանաչում, Ջայել տղայի Միջալի Ծարաքսի թիմի ավագն է եւ ախտ։ Այդ էլ չարչարանքով է ասնում, ոչ թե սիրուն դեմքի կամիշով։ Իհարկե, բնականաբար։ Ու ասես, որ Վաղը Ֆալյանն ասել է, որ դուք գաք փոխարինողների պարապմունքներին, էլի հարյուրած, քշերը չէի քնեմ, որ նա ոտերս դողում էր, կատկատում էր, կանք ու բան չէի վախացել, բայց չեմ անում, հարյուրածից այդքան դերազանք էր իմ համար, մեկ էլ ինձի այդ դպրոցական տղայի ինձի ասում են հարյուրածի փոխարինող, անդեղ էլ մի քանի խաղացինք, ու նա ստացավ Ալմատայում Ֆալյանն ինձի առաջ անգամ հիմնական կազմ, ասես փոխարինող կմտնես, 1-0 Ալմատային տանում ենք, բայց հարցը նենց է, որ այդ հաղը տարվեն կաման Ֆալյանին հանում էին։ Հարցեր կար, ներսի հարցեր կար տնց էլի։ Այո։ Ես էլ որ մտա շատ հետարքիր էր, պաշտպանը գիզը ոտովսես մի հատ գիզ քաշեց, ասեց ասնես կսպանեմ էլի, դրանց մի հատ դարովի տղեր, տրակտոր ոնց որ էր։ Հարասեմ ես ֆուտբոլը վիշիլիկան ես էր, ստես կսպանեն են ասմը գոլ չխպես թիմիս կանեմ, էլի կետասկալ ազբեք հաղաս, Ֆալյանն ասեմ։ Ես էլ ոչ Մեսին եմ, ոչ Ռոնալդո եմ, ես հլը տեղս էլ չգիտեմ ճիշտն ասած, բայց մտա առանց վախի, ընդից առաջի պրաստրել նեղավ, գլխով կցվա խպեցի, առաջի շրամը գլխիս վրա, տենց հիշատակ, առաջ ուտեմ դարբասապայա գնդակի տեղը, որ ես գնդակ, գլխիս խպես, պաշտպանել բենիս խպեց, բայց գնդակը գոլի մեջ, Ֆալյանը մի մետր օդ թռած, օդում պարում է,
Ու շատ լավ տեսրանց հետո արդեն մի քիչ էլ տենց փոխարինող մտնում էի ու միշտ համայտը փոխանած վաղթ ես մտնում էի թիմին օգնելու համար, ոչ թե մտնում էի ցուստա ես արդատում աղմ։ Կոլեր խպեցի կամբան, հետո արդեն սկսվա հիմնական կազմում, այո։ Դուք աշխատել եք ավելի քան 16 տարբեր մարզիչների հետ։ Այո։ Որ մարզիչի մասին ավելի շահաճախ եք հիշում, ում հետ էր ավելի հեշտ, ում հետ էր ավելի դժվար ձեզ հետ աշխատելը։ Բնականա, 15 մարզիչի ցավը տանեմ, 15-ն էլ մեզի Հայաստանի ֆուտբոլի համար լումա ունեցան։ Ներդրում են ունեցել, այո։ Աստծո շնորհակալ եմ, որ Ֆալյանի նման, Արտյոմ Գրիգորիչի նման մարզիչ եղավ, որ մեզի Կորիզա, արդյոք 70-ի ապագա, Զանազանյան, Ղազարյան, Կոլյա, Ընձի, Անդրեասյան, Արկադիկ, Ղազարյան, ովշում, այդպես Անդրեասյան, Արկադիկ, այդ Կորիզը ինքը վերես թիմ, հետո եկավ մի հատ ավելի մոշնի մարզիչ, որը մեր գաղափարը փոխեց, հետի Ալեքսանդր Սյուշ Պանամարյովն էր, Նիկիտա Պալես Սիմոնյանի հետ, բամբարդիրների մեջ էր, այն վաղ ժողովրդը ֆուտբոլը ապրում էր, գիտեն, որ ես մարդը որ ես կան բանը արե, ուրեմն լավ մարզիչ, իրոք ինք հապաստեց, որ լավ մարզիչ է, որտև հետակայում ապյատ պիրիսիկլիս հետ, ոյակապ մարդու հետ, ալիմպիսկի զբորնի հրավիրեց, ինք ոգու արյացի, որ կյանքում չէ եղև է տես բան, լևոն իշտանը պերվի զբորնի, հինգս ալիմպիսկի զբորնի, ես Զանազանյան, Անդրեասյան, Մեսոպյան Նորիկը, լևոն իշտանը ընդեղ ու Ալյոշա Աբրամյանը դարբասը, ինք ոգյալի, ցվետ, Արմյանսկովը ֆուտբոլը SSR-ն էր ներկայացնում։ Հետո եկավ Գլեբովը, որը շատ մեծ մասնակեր չէր այդքան, ճանաչված չէր, բայց ինքը տեխնիկա, տակտիկի բաներ սովորեց մեզի, որ ժամին որտեղ խփես, որ ժամանակն ասնի, հաղը տանեմ, որ չխփես, որ գնդակը բերեմ, միանգամից քեզ գոլ խփեմ։ Ոչ, բայց այդ արանքում եկավ մի հատ հիանալի, չտեսնված, կրիստալը չիստի չելավեք, աստծու մարդ, ինտելիգենտ։ Ես իրան մտքումս միշտ ասել եմ պապա, հայրիկ, որ ես չունեի հայրիկ, իր վերաբերմունքը, որ սինոկ էր ասում մեկ-մեկ, թևերը տարած էր, Նիկի տպալվեց Սիմոնյան։ Այո, այո։ Դա մեր աստծո բաներով ամեն ինչը այդտեղ աշխատեց, հայկական թիմ, հայկական մարզիչ ու տենց մոշնի բան, համ սովետական լիգայի չեմպիոն, համ գավաթակիր մի տարվա մեջ, դա հայ ֆուտբոլի ամենամեծ բարձունքն էր։ Ներդրումը, այո։ Հետո արդեն դրանից հետո եկավ Մասլով, բնական է, հետո մի կարճ ժամանակ Մարկարով Վեցիկ աշխատեց, հետո Բեցան աշխատեց, Բեցա հետ շնորհակալ եմ, որ Բեցայի օրով ես տուն ստացա։ Ահա։ Շատ մենակ տրավմար եմ Բեցային ինչ, որ դա կարելի։ Շատ ազնիվ եք։ Պանդան Բանդարեկո լինելով երիտասարդ տղա, ով ավելի հետաքրքրությունները այլ կերպ պիտի դրսևորեր, սպառեր, դուք օրը 2-3 անգամ մարզվում եք։ 2-3 անգամ մարզումներ, դա իսկապես դժվար ռեժիմ է եղել սպորտսմենի համար։ Չէիք հոգնում դուք։ Բացարձակ, ֆուտբոլից հոգնել չկա։ Մեր այն ժամանակվա ոսկի սերունդը ու կողքի նույն թիմերը լորի շիրակը։ Մենք Հայատից ենք եկել։ Այն վաղ Հայատները մեքենա չկար, բան չկա, կասերվի բանկային շոր մի բան գտնում ենք, որ տաշվեր, ասենք ասենք։ Այն վաղվանից ոչ դատավոր կար, ոչ բան կար, քեզի կբրթեն, կցեն բանկան, մենք դա արդեն ոնց են ասեմ, գելացել ենք, էլի գիտենք, որ դու քու բանը դու պետք է լես։ Բայց հետնել ասեմ, այդ իրեք պարապունքը մեզի ամեն օր մի բան աստիճան բարձրացնում է, որտեղ մենք ֆիզիկապես այդքան էլ ուժեղ չենք, բայց ես օրինակ դեկտեմբերին հարցակուրտի ժամանակ սա ես հետում էի բարես տղեկի հետ, պարապում էի բարեսեկներին ծանր բաները, որ ստենդ են, որ մկաններս կան, որ միշտ ֆիքսուլ էր, էլի փողոցում միշտ ֆիլմ ու ունեն, իհարկե ճալտուրս տղա է, էլի, բայց սա տղեկն էլ նվիրյալ էին։ Մեր մոտ չկար, ես ու Զանազանյանը կիզապաշտպան, թիմի ավակը Վագրը։ Այո։ Մնում էինք պարապմունքից հետո, երկրորդ գիծեն, կիսապաշտպան ենք, մենք 30-25-30-40 մետրից դարպասին հարվածներ ենք անում, որ ստադիոնի աշխատողներն ասում են՝ «Տղեր ջան, գնացեք դուք, մենք էլ լյուս հագցնենք, մենք էլ ենք»։ Այսպես բանը, որտեղ մենք էդի երկրորդ իսկապես նվիրյալներ, որտեղ եթե առաջի գիծը Իշտյանի, Մարկարո, Ղազարյանի բռնել են, պահել են, երկրորդ գիծն էլ միանում, մենք էդից արդեն հարվածներով քանդում ենք էդի ու ամեն ինչ իրար հետ գալիս էր հաղթանակի։ Կամքի տեր տղեկ։ Դրանից է եկել հավանաբար, որ դուք բացառիկ կերպով տիրապետել եք հեռահարվածներին։ Հա, բայց դիտի պարապմունքի շնորհիվ, քրտնաջան աշխատանքների շնորհիվ ձեր հեռահարվածների մասին խոսում են մինչ այժմ։ Օրինակ են վերցնում սերունդները, որոնք այժմ ֆուտբոլի մեջ փորձում են ինչ-որ բաներ դիրքեր նվաճել։
Դե իմ կյանքի մեջ ես բանկատա որ ճանաչված հերոստա մեկնաբան Կոտե Մախարաձեն Հայաստանի Այո, Թիֆլիսին որ 4 րոպե կերեցինք, ես 4-րդ գոլը դաշտի կենտրոնից եմ խփել այդ կլոր բանից։ Ինքն ձյան մղացեց, որտեվ սախ այդ հաղը ցույց էին տալիս սախ սովետական միությունը, պրինցիպիալի հաղեր էլի, Երևան Դինամո, Դինամո Թիֆլիսի, Արարատ Երևան։ Ինքը ասաց՝ «Միա Ցենտրիպոլի ու Սերյոժի Բանդարենկո ուդար վա գոլ»։ Եա թեն ավելացին ժորտը հաբլաբարի զական խանութից էտի իմ չաչալը այո զական խանութից այո արել եմ չեմ կարա ասեմ որ չեմ արի եսի հորինում եմ կամ բանանեմ էտի իմ կյանքի մեջ եղել է ես ուզում ասեմ որ ապագա ֆուտբոլիստներ տղե ջան դուք էլ էտի պարապեք դուք էլ կունենաք էտի անհնար բան չկա ֆուտբոլի մեջ Այո, անգամ այդ ասացվածքը ձկան խանութից Բանդարենկոն գոլ է խփել։ Այո, ես հիշում եմ այդ ասացվածքը։ Նաև հենակետային կիսապաշտպան եք, որից հետո դուք դարձաք պաշտպան վերջին տարիներին, ճիշտ եմ ես։ Հա, ես հիմնականում սախ կարիերայի ժամանակ ես կիսապաշտպան եի, ասենք ես ապորնի պոլոզաշտիտի, գետի նշարկում ես ոնց որ 5-րդ պաշտպանը։ Մենք հենց մի հատ գոլ ենք խփում, ես ցենտրիցյան չէի դնել։ Ես մենակ պաշտպան եի, չեմ ես պաշտպաների ու դարբասապայի ցավը տանը թուլ կտակ մի հատ ասեմ մի թեթևիր։ Համեցեք։ Ալյոշա Աբրամյան, Սուրեն Մարտիրոսյան, Սանասար Գևորքյան, իրանք նույն դիտ։ Դեռ ժամանակ Ֆուրման Աբրամյան էր հաղում ողորմի իրան, բայց հետո Ֆուրմանի մանալուց հետո, այդ ավարից հետո սկսեց հաղել Արմեսա Կավալենկո։ Հոյակա պաշտպան չտեստված Նորիկ Մեսրոպյան աշկոմիս թիմի ավակը բավական տարին է թիմի ավակը ես իրան վագրը մասի ու կասեմ որտեղ իրան ներկայությունը դաշտում թույլ չէր տալի որ դու ինչ-որ մի քես սանտիմ պակաս հաղայր էլի ձախ կողմից պրոֆեսոր ֆուտբոլի այն չտեստված ակադեմիցկի ֆուտբոլ հաղացող ֆուտբոլին այս աստղներից լավագույն Արկադի Անդրեասյանը աշկոմի ազգի հերոս լեգենդարնի որ Յուրի Գագարինն են ասում Պերլի Կոսմոսի 2 գոլը կուբոկի խփես Լևոն Իշտոյանը։ Իմի ուրիշ է խփել իշքանը, մենք այն ժամանակ չենք ասում որ ուրիշ է իշքան խփես կամ ան մեզի կարևորը Արիրատը տանի 1-0, 0-0, բայց տանենք էլի։ Մեջտեղը բամբարդիրը չտեստված ֆուտբոլի էլիտենս մայեստրո Էդվարդ Մարկարովը ձախկումից էլ հիմի ռեակտիվնի ինչ-որ սամալյոտներ են ասում, ինչ էլ տրանցի ծարակը Նիկոլայ Ղազարյան էր, ամենաշատը, որ անվախ տղա էր, այդ գավաթի ֆինալի ժամանակ ինքն էր պատճառել մեկը, որ ինքը լաստիչկա կսվա 6-ը մետը էր վրատարի վրա, վրատարը պետք է բռնի, որ տեսա վրեն հաղացողը թռած գալիս, այն կադմի տարես Լևոն Իշտոյանը խփեց գոլը։ Գոլան շատ զասլուգա ուներ, բայց դե Լյովիկն էլ իր։ Ոնտեղ էլ արդեն մեր տղեկն են, որ մոտիկ էին կամանդին, ասինքս քիպ էին կամանդի մեջ 15 հոգի էին։ Սերյոժան Ռեփողոսյան, Զալատոյի Մարտիկ Նազար Պետրոսյան, տենց եմ ասում իրան, որ Մոսկվայում եմ ապրում, Սերյոժան ստեղա։ Արմ ասել են Արկադի Քարությունյանը մեկել այն ժամանակ Դեմիրճյան Նորիկն էր։ Բայց նկարի մեջ հարցինման ուրիշի նկարը դրած էց, պատմական նկարը, որ նկարը ուրիշ տղա է նկարած Ղազարյան ազգանունով դարբասապապ, բայց Դեմիրճյան Նորիկն էր։ Այդ կասյակը 15 հոգուն բոլորս էլ ոսկե մեդալակի դառանք, որտեվ 50% հաղերի պտի հաղեր, որ քեզի նոր հասներ, եթե չաներ, չեր հասնելի, այդպես բանկա, բայց մենք դենց արեցինք, որ սաղ տղեկն էլ էտի Ծանր հաղեր կարա, որ շատ ծանր հաղեր կար, որտեղ Ուկրաինան չսկսված հաղերը Կիևը արդեն 7 թիմ ունեն, 6 թիմ ունեն, արդեն 14 աչք ուներ։ Դրա համար մենք 3 տարի Մոսկվայի չեմպիոն էինք։ Ահա։ 3 տարի 5 կոմանդին Մոսկվայի կարելի է Կիևի բանը փագե ենք, էլի, որտեղ մենք Ուկրաինայում աչք վեկալել է հաղավոր դժվար։ Դա որ թվականներն էր։ Այդ 71-ից միջով 75-ի, բայց 72 մեկ, երկու, իրեք տիվը Մոսկվայում մենք սկսեցինք ծաղկուն շրջանը սաղ տարիների իշքան կրվել էին, սաղի պարտկերը փակեցին։ Այսինքն այդ պարտկերը փակեց ՑՍԿԱ-ին առավոտ քշեր կարում էին, դա մեզ 5-0, 4-0 կարում էր Երևան, բան կարում էր, բայց մենք իրանց դրանից հետո մի 8 տարի որտե ասես, քանի զարծացնեին կրեինք։ Պարոն Բանդարենկո, դուք այնքան գեղարվեստորեն, այնքան գեղեցիկ, այնքան հետաքրքիր եք պատմում, որ անգամ ես արդեն դաշտը պատկերացեցի, ով որտեղ է կանգնած, ինչ գործողություն է։ Լավ, իսկ ինչու՞ն է խնդիրը, որ այժմ մեր ֆուտբոլը մեղմ ասած կաղում է։ Ձեր խորհուրդը որպես մարդ, ով մեծ ներդրում ունի ֆուտբոլի մեջ։ Այդ ներդրումը ֆուտբոլի մեջ է, դա բոլորիս ներդրումն է, դա մենակ իմը չէ։ Այո։ Ֆուտբոլը ընդհանրապես խորհուրդներով չի։ Դու ֆուտբոլը առաջինը պետք է ազգը սիրես։
Adi ժողովրդին սիրես, որ եկել են քո աղանայելի, որ դե լես այդ հանակով եմ ասում, մարենի լեզուն չմոռանաս, ու նվիրալ լես թիմին, ես այդ որ 16 տարի ասին նծել կար, հավերել էր Ռուսաստանից, Ուկրաինայից, Օլիմպիսկից բորնի աղացող պատրաստի կնակու երգինը ռուսերեն գիտես, վեն գիտես, ես մնացի պատրիոտ, այն ժամանակի հարգեր 16 տարի նվիրալ Արարատում հիմնական կազում, ես հաղացել եմ 730 հաղ, 93 գոլ, այդ է մեջնունարոդի հաղերն է մյուսը, մեր ռեկորդներից մեկը Բավարիան էր, որ այնտեղ 200 տարավ, 9 հոգի չեմպիոն մի ռեին, չի համատակ պրոստանի կամանդա եք, այստեղ մեր հավաքված տեղեկը 400 լեռնական ցիրեկատ բակվեց 200 հարավ կիրսի, Բավարիային տանում ենք 1-0, Արկադի Անդրեասյանը գլխով խփեց, ֆերգվանք, պրոստը ֆերգվանք մազմիա, դրանից ուժեղ թիմ չէր լի, ուրիշ թիմեր կանցնենք, բայց Բավարիային դժվար կլներ. Իսկ այդ ֆուտբոլը ասեմ, այդ նվիրալությունը անպայման պետք է առաջինը լինի։ Ֆիզիկապես տղեկը սաղ նայում են, պատրաստ են, սաղ աշխատում են, բանը, բայց հետնել ես խորուր տվող չեմ, էլ եմ ասում։ Ինձ էլ ճիշտ ասած, խորուրդը դու պետք է մարզիչից լսես, տվյալ մարզիչին դու պետք է միշտ լսես, մարզիչը նշանակված է դրա համար, որ քեզ ասի, էսի պակասամիկիչ, տեսեք, ես արանքում հատ փոճուր բան ասեմ, Նոնիկ Աբրամյան, Նողորմի Իրան, մեր մարզիչը, Հարութ Քեյանը, երկու մարզիչները, Սիմոնյանի կողքը, երկու ոյակապ մարզիչներ, մեկը փափուկ էր, մեկը միջկոշտ, դա կյանքի օրենքներն է, տենց էլի, Նոնիկ Աբրամյանը, որ գալիս էր, մեզ ասում էր, դա ես ինչ եք անի, դա 20-ը, 30-ը թռեք, ծնկները դոշին կպցու, մենք 40-ը էինք թռնում, գալիս էր կամաց ասում էր, ապրեք ձեր ցավը տանը, իրա լուման, որ մենք չեմպիոն դառնանք, շատ մեծ էր, Քեան Հարութը ուրիշ ձևով էր, ինքը կարար մեզին էս խապուսի բանաներ, Սիմոնյանը լուներ, էդի կայներ են կիսադաշտի դարբանի տուգանային ու մեզ էլ էս կիսար, ասում էս թեթև տենյով կայ, բայց դու պասը տալիս էր 60 մետր, պրիչոն ինքը ձեռները սենց արած էր կայներ, մի Ջեսյանը յանդելի մեր տրիբունեկում 5000-ից ավել մարդեր են, ամոթերելի, որ դու պասը տաս ու ինքը վազի այդ պասը պտի տոշտի կամ իրա վրա խպես, ոչ իմ ինքը այդ 70 մետր արագության վրա գալիս էի, վարորդի լուդարը էր անում, պատկերացրու 45 րոպեն անում էի, քեզ թվում էր, որ բան չես արել, բրոդի թեթև տնյով կա, բայց էդի բնուտրնի, այդտես բաներ կար էլի, պտի մեջը տլի, որ դու էդի ուզենաս, դրա համար ինձի ընդունելի չի խոսքը, որ ասում են ֆուտբոլիստները հոգնած էին, ես լիշտը կարամ իմ ձևով ասեմ, ես ու զանազանանի մասին կոնկրետ, ես հաղը պրծամ, մենք կարային կեժամ հետո մյուս հաղը աղայինք, ով ուզում էր լիշ, որտև մենք պատրաստված էինք։ Այո, այո, հասկանալի է, կարող ենք ենթադրել, որ մեր տղաները լավ չեն պատրաստված, քիչ են մարզվում, խորհուրդներն են պակաս, մարզիչների։ Մեր բժիշկը, Յուսուֆյան Արամը, մեկ էլ մեր մասարիչը ասենք, Լյուցվիկը, Բաբկեն Մերիկյան պապը, այնի ոսկի բաներ անում, քեզի միանգամից սնենց էր մասաժով վերականգնում, բժիշկն էլ մի հատ լավ բան ասեցին 60-ամյակին միացան նահանգներում, ինքն էլ անդե ապրեմ, մեզ բարևները սիրանց, իմ իրեքին, Լևոնի Շտյոն, Ալվեքսյան, Յուսուֆյան Արամ, ինքը կայնեմ ասեց, ես երջանիկ մարդ եմ, որ աշխատեցի 1973-ում, շատ քիչ եղել, մի տարի աշխատեցի, 11 հոգի սկսեցին, 11 հոգի վերջացեցին, չկար տրամա, պարկա, ծնգած, կալուխը սա ֆռում, օտերա սա ֆռում, չկար, որտեղ էլի այդքան էինք մենք հավատում, ու հանուն ժողովրդի, որ հաղից հետո ժողովրդը պարում էր, էդի մեր ամենիշն էր, այն ժողովրդի, որ տենը ուրախությունը, աղթանակը, էլ ավել բան ուզե պետ չէ էլի։ Պարոն Բանդարեկո, դուք երկար տարիներ ապրել եք Միացյալ Նահանգներում և այնտեղ հասցրել եք հիմնել Արարատ ֆուտբոլային դպրոցը, որը ղեկավարել եք, գուցե Հայաստանում ևս նմանատիպ մի դպրոց բացեք ձեր անունով։ Դիտի ամեն ինչը, գիտեք ինչ հետակապնված, օրինակ այնտեղ ես ուրիշ ոչ մի մասնագիտություն չունեի, այստեղ ես ֆուտբոլից հետո աշխատեցի հայ գրքում, լավ մի հատ մանկական խանութեր պրոսպեկտի վրա, էլի շնորհակալ եմ այդ հայկական մեր ղեկավարեն Քալանթարյանը Մուղնեցյանին, սա խանութի վարիշտերին, աշխատողների, որտեղ էլի կրթված մարդիկ էին, չպտի իրանցից հետ ընկնեիր, խարակտերը պտի իրանց նման լինի, այս էստեղ աշխատելուց հետո ես ընդեմ որ թե դե ինչ էին առաջարկում, ես մի բանը չասեմ, ավտո լվալ, ես իմ ամեն լվալ, այդպես բաները շինարարություն գնա փոսփորի բանան, այդպես մարշալ Բաղրամյանն ասա գնա պապլաստուսկի, ինչ-որ սալդատի նման բան արել, ասել արդեն, բայց դե հարցը տանի, ֆուտբոլիս կլուբի բացելի բաներ էլի հետ արքիր բանկակարը, այդ իրանքում այնքան ուրախ կլինեմ,
Պատկերացեք, այնտեղ մեծ դժվարություն գնացինք, դաշ չկար, երեխեք եկել, ծնողներ եկան, ասին Սերգեյ ջան, ուզում եք պարապենք, միտեղ պարապեցինք, շատ հեռու էր, դժվար էր, էլ աշխատող մարդկանց համար դժվար է, մեծ քաղաքներ է, դժվար է. Եկան ասին, ուզում եք երեխեք ու մոտ պարապենք, ոչ, այգիներում, բաներում սկսեցինք, տես, բայց գալի ասա տանում էին մեզ, լայսենս չունեք, ես չունեք, գիտես, էմիգրանտ մարդը շատ շատ մեզ չխոսելի, չունեք, լայ, պետք է դուս գայինք, պարսնում էր. Երջը որոշեցի լայսենսը մի հատ անել, որ դաշտի։ Հետո շատ թանկ էին ասում, հայկական դպրոցները գնացինք, ոչ մի պատմությունը երկարա չէթամ դրանով։ Եկավ գնացի ժողով, նստած են 5 ամերիկացի, 3 իսպանացի, մի հատ կիսահայ։ Ահա։ Ես կիսատ բաներ եմ խոսում։ Էդի բդի թիմի սպանը կոնտրակտը տամ, որ թիմը այլ 70 ստուգեցին 2 շաբաթ, բան որ այլ 73 էլ ոչ մի տեղ չլի։ Հա։ Բայց եկա մի թերթերը նստած եմ ինձի խոսացին էս հայը միջ թարգմանում էր։ Ինչ այս չի վերջը տվին ասին էսի նայ մի հատ քու ձեռով այդ կոնտրակտը։ Նայ, ցիզը շատը չի լինի հասկանում ինձի շատ պետք է ինձի թուղթ էր պետք էլի այնտեղ կոնտրակտ միշտ կարդայի։ Դենեմ լեզուներա գրած։ Անգլերեն, ֆրանսերեն, իսպաներեն, ճապոներեն, ինչ լեզու ասես հայերեն չկա։ Ես էլ վերջը ասի լուսամուտնելով բաց թողեի շոկին, փակեք կանդիցիոներ միացրեք, ով նստեք խոսանք։ Սրանք մոռացան ինձ, սակսին է լուսամուտերից խոսալի, ես էլ ծեր գրիշ եկալը, դպրոցում է տունակությունն է, տապագիր գրեցի Արմենիան, դեմը Տիշկեն դրեցի, բանը, տվեցի իրաց նայեցին, ով շնորհակալություն, շնորհավոր ենք, բան էլի, չոտկի գրել եմ, չի տարբերվում, էլի, տվեցին ինձ ոսկի պեչատը չափ տվեցին, ասին չնա, կնասում, մեկ էլ նայում ասում, Արմենիա, ասի, «Yeah, only Armenia», ասի, «Մենակ Armenia»։ Միակ թիմն էր, որ մենակ հայերեխեք էին, որտեղ ընդ է դիսկրիմինեշն կա, եթե կոնտրակտի մեջ ես գրեի անգլերեն կամ բան, սևականը տրճոյսի մեքսիկ խուլիգան պդի բերեին, հայերիդ կռիվ դավի, չէի կարը չունդունեի, որտեղ կոնտրակտով ես իսկ գրել եմ Արմենիա, սաղ 20 երեխեք է սկզբից, տենց էլ հայերին։ Միայն հայերին։ Հա, ուրախ եմ։ Իհարկե, դուք էլի ինչ-որ ֆուտբոլային ինչ-որ տրյուկ եք տարել ամեն դեպքում։ Դուք 50 տարի է ինչ ապրում եք մի կնոջ հետ, ում հավատարիմ եք, սիրում եք, նվիրված եք եւ դա խիստ փոխադարձ։ Գիտեմ, խոսել եմ ձեր կնոջ հետ։ Լավ, արդյոք երբեմն որպես կին չէր բողոքում, որ ուշադրությունը պակաս է, որովհետև դուք մարզումների եք, որովհետև դուք շրջագայության մեջ եք, եղել են նմանատիպ կանացի ինչ-որ դժգոհություններ ասեմ, հա? Ես հասկացա, եսի հիմնականում վերաբերվում ես վերջի ժամանակների մեր ապրած կյանքերին, այդ ձևի է փոխվի աշխարհում, մենակ մեր։ Աստծուն նվերը, լիմա աստծուն նվերը, խնձորի կեսը որ գտնում ես, միացնում ես խնձորը դառնում։ Շնորհակալ եմ ասենց, որ ես հանդիպեցի Օֆելիային։ Հայերը շատ են սիրում լավ խոսք այն ժամանակ մեր սերունդը դեպի տանկին։ Այո, այո։ Ընտանիքը իր համար ամեն ինչ, որ երեխեն ծնվել է, այս կյանքում չեմ ասի, երեխով զբաղվում ենք, ձեր չես զբաղվում, ես այդտեղ գալիս եմ տրիովքի, ուզում եմ մի հատ գրկվեմ։ Մերս ուրախությունից օդ է, եթե որ երեխուն ոնց է հայկինը սիրում էլի, էդի, հետո գիտեք ոնց է։ Մենք առնելիք կիսելիք չունենք, որ մեջդ վնուտրինի սեր կա, էլ բացադրել պեչի նամակ գրեսի ինչը ինչ-որ բաներ անես էլի, ամեն ինչին համաձայնք, բնական է, մի երկու տեղ կլի, որ կգրմռաս էդի պրոստը ցույց տաս, որ տղամարդ ես էլի, չեն այս տղամարդը էլ է, ինքը իր տեղը գիտի, երկու հատ հոյակապ բալիկա վերի, աստծուն վեր, ես աղջիկս եկել երեկու շաբաթ ստեղ մնաց, ես ոնց ասեմ, ես ցնդել եմ ուրախությունից, նախ սուրպրիզ էր, ես չէի սպասում, եկա ծննդյան կապակցությամբ, այո, ծննդյան կապակցության եկա, իրանք 70-ամյակին էլ էր եկել, դրա համար ասում են, աղջիկը պապայինն է, տղա մամայինն է, ճիշտ է, բայց իրա ցավը տանեմ, ուզեմ ասա, տես տղես էլ այնտեղ, աղջիկը սանն Մարինա է, հին ինքը ամուսնացած է, Կետիկյան Գագիկ, էլի Շիրակ Լեննականի դարբասապայի առաջում, իր այդ ընտանիքով բանով, ունի լավ մի հատ աղջիկն ինքնել Վարդուի, որի մի արդեն բժշկականով, էլ մա արդեն ավարտականի վրա էլի, մեծ բանկալի, հաջողությունների ցանկանի հասը, այնտեղ քաղաքի կենտրոնում կոչում էլի դաունթաունում, այդտեղ դա մեծ ադավորական իշխոր բանը, այնտեղ կոլեկտիվի ղեկավարներից մեկն է ինքը դառնում, տղեսել անունն է Արա Սերգեևիչ, Արա, հրաշալի, որտեղ Բեյրութում պատմում է, մի հատ Բեյրութի տղու հետ ծանոթացա,
հայտը Ինտերպոլի օֆիցեր։ Դի Բեյրութից հասնի Ինտերպոլի օֆիցերի, որ այնտեղ խաման լվացողներ են էլի շատեր էր, չխոսանք էլի։ Ես իրան չեմ մանում, խիստ սիմպաթիա իմ մոտ էս բան կա, սիմպաթիա եղածնեղ գնացինք, որ շատ բան չէ տեսել Բեյրութում, ինքը տանը մեր ավտոյով, կամանդով չէին կարա տենայինք էլի։ Շոուներ, բաներ, որ ասենք կար, ինքը տա։ Ես իրան պրոստը խոստելի, խոսքից տերեմ, ես տենց բան ունեմ, խասյատ ունեմ էլի։ Ասի տղա եթե ունեցա արագը դնեմ, որ արա դրեցի ընդից լավ նվեր ուղարկեց, որ արեմ։ Ինքն էլ ամուսնացած։ Այո, ինչով ես զբաղվում, սպորտի հետ կոչ։ Ինքը հիմի ռեստետի գործի է, լայսենսը ստացավ, արդեն միջով հետ տարբեր բաներ, բանկում աշխատեց, ընդեղ մի քիչ բան եղավ, կրակոս մրակոսներ, ինքը իրան ես էլ մի քիչ բան եղա, ասի արա ջան, մի հատ ուրիշ տեղ էլ ընդեղ փողերը շատ է քոնը չէ էլի, ասենք ես ուրիշի չուժոյ պախմել չտաս, Լիլիտը իրակինը երկու հատ զավակ ունի, մեկը Ալեքս, որ ես աղբեր ունեի 76 թվին, այն այդ կորավ, աղբերս, հարազատ աղբերս 76 թվին կորավ, որտեղ ես իրա տղեն ծնվավ, որ եկան ասին պապ ջան Ալեքսանդր ենք տնեն անուն, դե կարճի հիմար, ընդեղ Ալեքս են ասեմ, լացա պաչեցի ինձ։ Այ, շատ ուրիշ, առանց իմ խնդրանքի բանի, որ արեք, իրանք որ արեցի, ես գացի, որ իմ Գերդաստանի իմ բանի մեջ հոյակավ, ու մի հատ էլ մի հատ չտած տված, մի հատ պուճուրիք սենց մի լշկա էլի, նրան թթուզն եմ սենց անեմ, որտեղ ետ կարեմ կարետ ես, ասեմ, որ տունը չէ էլ եմ երեխ ես ու տարեկան էր, ես չէի տես է դուզգունն այնում, արդեն մեծ երեխա է դեմս կայնած, բայց ես հետի չեմ փոշմանի, կյանքի մեջ Աստվածնը որոշում քու ճանապարհը, ոչ մեկը չասի վաղը ինչ կլի, մի կատանի զագադվեց, ինչ որ կբերի դեմդ, դժվարա հարտարի, չես կարա կայնեսյան կամ ընգերոս միջոցով կամ ինչ-որ միջոցով կարաս ուծես, հայերն էլ ցավը տանեմ, այդ հարցերի մեջ ես հիմա ապրած կյանքի մեջ ասեմ, միշտ հանդիպել եմ մարդիկ, որոնք որ այդ պրոբլեմ ասածը չես օգացրել են, կանաչ ճանապարհը, տրամադրությունը ակալ է։ Երջանիկ մարդիկ, երջանիկ մարդիկ, գիտեք ցավոք մեր ժամանակը սպառվում է, սակայն այնքան հաճելի կարող ենք երկար խոսել, քննարկել, պատմել, որովհետև դուք այնքան գեղեցիկ եք պատմում, որ անդադար ցանկանում եմ ձեզ լսել եւ ցանկանում եմ մեր հեռուստադիտողները եւս լսեն եւ սովորեն։ Որտեղ ամեն դեպքում ես արդեն մտնում եմ 75 տարվա մեջ, որ ես հետը դարձի իրանք ունեմ, մարդը առաջը չի մանեմ ինչա, բայց ապրածից ես մի վայրկյան չեմ փոշմանում։ Գեղեցիկ կյանք եք ունեցել։ Նորմալի մարդիկ, դերասաներ, ավազակներ, սպորտսմեններ, ամենը նկարիչներ, անունները որտեղ այսօր չեն վերջացնի, որտեղ ես հայազգի ցավը տանեմ, իդ կան լի, այդպես լավ մարդկանցով, որ մենք կանցնում ենք ու չենք տերեմ, որ ես մարդ է, ես մարդ է, էլի։ Բայց ես երջանիկ եմ, որ ես մի անգամ չեմ ամանչելով գնացել, ես ասես պարզ մարդ եմ, պարզ է թվեր, որ կհանդիպեն Սերգո ջան, ոնց ես, շատ լավ եմ զգում ինձի, որտեղ մեծ մարդուն այս տարիքին, Բենթլի կամ Մերսեդեսով չես կարի, իրան մենակ ուշադրությունն է, որը որ ես զգացել եմ պակասը չունեմ, նամանաման ձեր նման գեղեցկուհի։ Շնորհակալ եմ։ Այսպիսին է Սերգեյ Բանդարենկոն, ում անունը ոսկե տառերով է գրված մեր սպորտի պատմության մեջ, ով ունի գեղեցիկ պատմություններ, հարուստ եւ ամենակարևորը միշտ հետաքրքիր անցյալով։ Որտեղ կյանքում կներեք մի հատ լավ բան ասեմ, դա որ չասեմ, ես ասեմ, լավ չեմ զգա, որտեղ կար մի հատ հոյակապ ազնվորություն կյանքի մեջ, դա Գայուկ Նիկոլայ Սարուկյանը, որ մեզ ողջ ժամանակ արձաներ կանեցրեց Հրազդան ստադիոնի վերևը, դա պրիզնանի է զասլուգ էլի, դա ոչ թե ինչ-որ մի լավ մարդիկ կամ ինչ-որ, դա քու կատարած գործի մեջ, Հրազդան ստադիոնը մեր գործի տեղն էր, հենց ընդեղ էլ դրած արձանը, մի քիչ մենք նկարը հիմա ցուցադրում ենք, այո։ Համար ես շատ շնորհակալ եմ, ոչ մի բան չի անցել, ոնց որ ասենք ես անիմաստ, ես ամեն ինչ իմաստավոր եմ սիրել, ընկերություն եմ արել, ցմախ, դաս ընկերների ցավը տանեմ, էլի ասում եմ անունները, որ հետամ շատ են, բայց շատներ, որ մահացել են, իմի չէի ուզեմ տխուր նոտայիվ պրսնել, բայց են մեր զովաս բոլոր տղաների, հողը թեթևելի, թո իրանց լուսավորելի իրանց հիշատակը, որ իրանք հանուն մեր, որ մենք սուրճ ենք խմում, սիգարետ ենք ծխում, կամ իրանց կյանքի արի, որ իրանք կյանքը տվեցին,
որ մենք ապրենք այս փոքր Հայաստանը հզոր մնա այս տղաների բանով։ Շնորհիվ։ Շնորհիվ։ Բարք ու պատիվ մեր տղաներին, ողջունելս մեր այժմ սահմանում կանգնած տղաներին, Աստված պահապան մեր տղաներին, բոլորիս, ձեզ, ձեր զավակներին, իսկ մենք կհանդիպենք խոստանում եմ անպայման։